2.8 միլիարդ բարձ է, էլ ինչ են ուզում։ Էս մեր թոռի թոռն էլ որ ասենք փագյան չեն կանա տակից դուրս գա։ Աստված ենք եմ արել է դա։ Սուտ ասում, թո ցույց տա։ Չեմ հավատում, աշկովս տենամ, անգաճովս լսամ, նոր կհավատամ իրանց։ Եվ այնքան սուտ են ասել, չենք հավատում։ Ոչ, այսքան զինծառայող կա, այսքան սպանություն կա, այսքան վիրավոր կա։ Ո՞ւր է այդ զենքը։ Ո՞ւր է քուրս այդ զենքը։ Ես չեմ նրա հավատում, նրա խոսքերը, հենց տեսնում եմ, խոսում է, չէ՞։ Ես լուրեր լսում եմ, շատ եմ լսում, հենց տեսնում եմ, լսում եմ, մի քանի բառեր լսում եմ, անջատում եմ, փոխում եմ ուրիշ տեղ, նրա, Փաշինյանի։ Բայց խի, որովհետև գիտակից մարդ ենք, քուրս։ Տեսնում ենք մի քանի բառեր իրեն դուրս համայրա խոսում, դու անջատում ես, փոխում ես ուրիշ կանալ։ Մեր թոշակ ա տվել, աշխատավարձը ավելցել է։ Ինչ արե, քարը քարի վրան դրել ա։ Ես չեմ հավատում, ոչ էլ տեսել եմ։ Ինչու՞ չեք հավատում։ Դե չեմ տեսել, որտե՞ց հավատամ, որ կներ ա կամ չի կներ։ Ինչ հիմնամ, կներ ա, թե կերեր ա։ Ոնց պետք է Դու ժողովուրդը հիմա ինչ անում հավատա են, գցում են հեռախոսներ, այդ հիմա եղավ, սաղ աշխարհն տենում ա, այդ մի բանը չտենա։ Ես ոչ իրա ոչ մի բան էլ չեմ հավատում։ Դե ինչ ուզենան կխաբին էլի ժողովրդին։ Արտաքին պարտքը աճել է, ասված զենք եմ գնել, հավատում եք։ Ղալաթ արե որ ասում է, ոչ մի բան էլ չի գնել։ Ես ինչ ասեմ, ինչ կար, ինչ ուզում ասում են էլի, հիմա ով կարա իմանա, ինչ են արի, ինչ չեն արի։